Այդեն սիրում եմ քեզ, էլի։ Ահա որ շատ եմ քեզ սիրում։ Ուզում եմ ասել, ամենայն ազնվություն։ Այնքան շատ եմ սիրում, որ գիտեմ, որ միշտ այսպես կողքս կանգնած հետս քայլում ես։ Միշտ հետս ես։ Կգաս իմ ջոկատ։ Ու դիքս ասում։ Քեզ գա։ Լավ, ընկերանալու դուրս։ Իսկի մոտ։ Բայց ընկերանալի դիպեշ։ Ինչ կուզեի ավելացնել դամ ճամբարում, կամ պակասացնել, ինչ? Ինչ հա? Կուզենայի ավելացնել, ուլունքագործություն, թոյ, շատ լավ կլինի, դզեց, անպայման հաշկի կարում, մերսի եմ ճամբորեքը, ասպիտոս.